Եկեք բացատրեմ, թե ինչի համար է կարևոր մակրոէկոնոմիկ նորություններին հետևելը ու ինչպես կարող եք ռեալ գումար աշխատել՝ հասկանալով այս նորությունների տատանումները։ Առաջինը, կցանկանայի ցույց տալ հետևյալը, տեսեք, սա երեկվա նորություններն են մակրոէկոնոմիկ, հա, տեսնում եք, նորզելանդական, ճապոնական, ավստրալիական, չինական, շվեյցարական, եվրո և այլն լուրերն են, ինչպես նաև այստեղ իրա impact-ն է, այսինքն ինչքան ուժգնությամբ է շուկային ինչ-որ ձևով ազդում։ Այստեղ կրիպտո թրեյդինգի համար մեզ համար կարևոր է հիմնականում եվրոյի կարմիրները, ինչպես նաև դոլարի կարմիրները։ Երեկ, բնականաբար, մենք չենք ունեցել եվրոյի կարմիր, բայց դոլարի կարմիր ունեցել ենք, JOLTS job openings էր, որը որ 7.20 միլիոն էր, ակնկալվում էր 7.1 միլիոն, այսինքն անկում էր ակնկալվում, բայց փոխարենը մենք ստացանք 7.39 միլիոն։ Հետևաբար, սա դրական լուր էր դոլարի համար ու նույնպես բիթքոյնի համար, ու եկեք ցույց տամ, թե ինչ տեղի ունեցավ բիթքոյնի հետ։ Մենք երեկ ժամը 6-ին, հա, այս նորությունը դուրս եկավ ու ժամը 6-ին, ինչպես կարող եք տեսնել, այ այս սիրուն մոմը դեպի վերև բարձրացավ, որովհետև այն ինչը որ դրական է դոլարի համար, նույնպես դրական է բիթքոյնի համար ու հակառակը, հա, եթե բացասական է բիթքոյնի համար, նույն տրամաբանությամբ նաև բիթքոյնն է, դոլարի համար նույնպես բիթքոյնն է տուժում։ Ժամը 6-ին, երբ որ նորությունը տեղի ունեցավ, ինչ եղավ, ներքև ընկավ, մարդկանց զուտ շփոթության որպեսզի մատնի, այսինքն ակնկալեց դեպի ներքև շարունակություն, բայց եթե դու տեղյակ ես, որ այս դրական լուրն է տեղի ունեցել, դու պետք է սպասես ուղղակի բարձրացող շուկա, հետևաբար բիթքոյնը բարձրացավ, իր հետ մնացածին նույնպես վերև բարձրացրեց ու այստեղ դու հանգիստ, նույնիսկ եթե ժամը 6-ին բացեիր գործարքը, ինքը առնվազն 1, 1.5, 1.2% բարձրացել էր, այսինքն ինչքանից 105 372-ից մինչև 106 700 քանից։ Հետևաբար այսի բավականին հեշտ թրեյդ է, որ դու կարող ես անել, եթե իհարկե այս տարբերությունը մեծ ա լինում, այսինքն սպասվում է բացասական ու ստանում ենք շատ մեծ տատանում ու դրական, այսինքն հակառակ ոնց որ էֆեկտ է տեղի ունենում։ Սա չեմ կարծում, որ ամսական շատ դեպքեր է տեղի ունենում, բայց այն պահին, երբ որ այսպիսի տարբերություն ա լինում, սպասում ես բացասական, բայց ճիշտ հակառակ մի հատ նենց դրական լուր ա գալիս, շուկան ազդելու ա ու արձագանքելու ա շատ հստակ ըստ այս լուրերի։ Հետևաբար ուշադիր եղեք, որովհետև սա կարող է հեշտ գումար աշխատելու տարբերակ լինել, առնվազն քիչ ռիսկային, էլի։ Այսքանը, կհանդիպենք հաջորդին։ Մերսի։